çare sunar bu, serüs sunar bu para bunu. Yemkeriz manu çaren sorunsun yemiz para. Atol yemizin bozkuy. Ayrıca yemiş yemabın yanında benim yanımda. Ne bazı? Adın taracın devamlar sorar. Bazı oran tablet manu. Zatarayından bazı yemeğe arayın Oh.
Thank you.
Ալելույա, ալելույա։ Քեզ վայել է օրհնություն Աստված Սիոն, եւ քեզ ստացին աղոթ Երուսաղեմ։ Ընդդեմված ես Եսայի մարգարեությունը։ Ավասի Տեր զորության բացեի Հայաստանի Երուսաղեմի ըսայր զոր, զոր եւ ըսքին զորավոր։ Զորություն հացի եւ զորություն ջրով, ըսսկան եւ զորագոր, եւ ըս հայ պատերազմով, եւ ըս դատավոր, եւ ըս մարգարե, եւ ըս քնիչ, եւ ըս ծեր, եւ ըս իսնապետ, եւ ըս քանչելին խորհրդական, եւ իմաստուն, եւ ճարտարապետ, եւ ըս հանճարեղ ընդունկնդի։ Եւ կեցուցից ի վերան մոցան անկումս իշխանս, եւ խապեպատ իրեցեն մոցան։ Եվ անկցին ի ժողովրդնան այլ, ընդայլ եւ այլ ընկեր յուրով։ Ընդարձիմ անուրգն ընծերոց եւ անարգն պատվականի։ Ձի բուրն հարկանից է այլ զեղպայր յուրմե կամ զնտանված ընտանգոյն հոր յուրով։ Եվ ասից է հանդերց գոն քո, լեր մեր իշխան։ Եվ կերակուր մեր ընդ քեզ դիցի։ Բացե պատասխանի հավուր հայցմի եւ ասաց է. Ոչ եղեց իշխան, զի ոչ գող իտան իմում հաց եւ ոչ հանդերց, եւ ոչ եղեց իշխանը ժողովրդը ժողովրդյանս այսմի։ Զի լքավ Երուսաղեմ եւ Հրեաստան կործանեցավ, եւ լեզուկ նոցա անօրինության իտի արմե ապստամբեցին։ Մասն որով խոնարեցան փարկ նոցա, եւ ամոտ երեսած նոցա ծածկյածս նոցա, եւ ըս մեղս յուրյան ծիպրեք Սոդոմաս բուրսն պատմեցե եւ հետ այսօրի։ Վայ անձանց մոցա զիխորեցան խորուր ճար առանձին եւ ասեն։ Կապես ցուկ զարդարը զի դշպտի եղև մեզ, այսուհետև զարդյուս գործոց յուրյանց կերիցեն։ Վայ անորին, անորին չարիկ ըստ գործոց ձեռաթյուրոց անցեն ընդնա։ Ալելույա, ալելույա, քեզ վայել է օրհնություն Աստված Սիոն, եւ քեզ ստացին աղոթ Երուսաղեմ։ Ալելույա, Եվ բացի նշարս կոտորածում
Ամբար ծերի շան գծրուն ծերի վեր, ամբար ծինրուն կատի կենին ծերը ծեր, հատավոր պարանց։ Ես սան կատավոր պարանց, դիամարով ծերի կարով պատերասին։ Սային թե կատավոր պարանց։ Որդյալ, երջալ ամբյալ, որդյալ որ կալոստես, որդյոն կլասոս։ Եսուսի Քրիստոսի, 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 Ե
Ի քաոսիոն եւ ի քաոսիոն մեզ արձ։ Ամեն
Ինչպես հայր մեր ամոթքի ժամանակ ենք մենք ասում, ըսաց մեր հանապազոր ուր մեզ այսօր, Տերը տվեց, ցույց տալով, որ անկարելի բան չկա մեր Տեր Հիսուս Քրիստոսի համար, և ով որ իրեն կհետևի, ոչ մի բանի կարիք չի ունենա, սա ճշմարտապես վստահենք և մենք, հոգևորականաց դասը, և մեր սրբազան ավանդությունը, մեր բարբ սրբոցը ընթերցելով չենք տեսնի մի դեմ, ուր մի ազնավորություն Քրիստոսին հետևելով սայթակում է։ Մենք պետք է հետևենք Աստծուն, կոնարաբար, բաց սրտով, իմաստությամբ չենք կարող հետևել, քննելով Աստվածայինը չենք կարող Աստծուն հետևել, այլ ինչպես պարզ մարդիկ, ովքեր վերկացան, հետևեցին Աստծուն, անապատում շոգեցին, տանջվեցին, տրտմեցին, բայց ուրախ էին, երջանիկ էին այն բանի համար, որ Տերը իրենց հետ է, ուղղակի մի փոքր քաղցած էին, և Տերը տվեց, սիրելի բարեպաշտ հավատացյալներ, Տերը մեզ տեսնում է, Տերը մեզ սիրում է, Տերը մեր կողքին է, բաց անենք մեր սրտերը, բաց անենք մեր աչքերը, մեր ականջները, ապրենք Աստծով, երջանկանանք, երջանկացնենք, սրա մասին է խոսքը, սրա համար է մեր առաքելությունը, քրիստոնյայի առաքելությունը, որպեսզի հետևի Աստծուն, աչքերը բաց հետևի և ստանա այն ամեն ինչ, որ իրեն պետք է։ Մարդուն ավել բան պետք չէ կամ միանալ իր փրկչին։ Ամեն ինչ ունայն է այս աշխարհում սիրելի ներկաներ, ամեն ինչ, և ոչ մի բան մարդուն պետք չէ, այն ինչ ունենք Աստծուց է, և Տերն է մեզ պարգևել, և մենք էլ լինելով պարզ հավատացյալներ, սիրելով Աստծուն, վստահելով, ենթարկվելով իր պատվիրատներին, իրավունք չունենք սխալելու, իրավունք չունենք իր գործերը քննարկելու, իրավունք չունենք մեկս մյուսիս հետ հաշ չլինելու, տիրոջ պատկամը սա է, սիրեք ինքներդ ձեզ և սիրեք ձեր Տեր Աստծուն, ոսկե օրենքը, առավել բան մեզնից չի պահանջվում, մեզ ոչ գանձեր են պետք, ոչ կարողություններ, մենք երջանիկ ենք, որ տիրոջ հետ ենք, և ամեն անգամ օրհնում ենք իրեն այս Սուրբ տաճարում, դողություն ենք հայտնում այս Սուրբ տաճարում, և այսօր այդ գողացման հետ կապված ևս մեկ անգամ հիշեցնենք, որ նույնը պատարագն է, որ նշխարը բաժանում է բոլորին, բազմանում է, և մարդիկ ճաշակելով հավերժության են հասնում, անսահման երջանկության են հասնում, իրապես գիտակցելով, իրապես մաքուր լինելով Աստվածային կամքի մեջ, հետևողականության մեջ, սիրո մեջ, քրիստոնյան պետք է նվիրաբերի, քրիստոնյան պետք է գողություն հայտնի Աստծուն, որ ինքը կա, ինքը կարողանում է գործել, բարի գործել, ինչպես մեր ձեռքերն են մկրտության ժամանակ դրոշմվում և հանդիսանում պատճառ բարեգործության, այլ բանի համար չեն ձեռքերը քրիստոնյայի, որպեսզի օգնեն մեկը մյուսին, որպեսզի ընկածի ձեռք մեկնեն, և Տերը
որ բոլորից սիրում է այս ամենը տեսնում է։ Ամեն ինչ Տերը տեսնում և փոխակցում է մեզ։ Տիրոջ անսահման ողորմությամբ այս ամենը տեղի է ունենում։ Մարդ Արարածը, որ հետևում է Աստծուն, ոչ մի բանի կարիք չունի։ Վստահաբար այս խոսքերը հիշեք, Աստծուն հետևողը ոչ մի բանի կարիք չունի, Տերը ամեն ինչին է տալիս է։ Երբ որ կգա ժամանակը, երբ որ մարդը պատրաստ կլինի այդ ամենը ընդունելու, շատ շատերը ասում են, ինչու ես հարուստ չէ, ինչու կարողություն չունեմ, բայց չեմ մտածում, որ այդ ամենը իրենց պետք չէ, մարդ ստեղծված են ուրիշ բանի համար, իր առաքելությունը այլ է։ Սիրելի ներկաներ, մեր պարտքն է ապրել Աստծով, երջանիկ լինել Աստծով և հետևել Աստծուն առանց քննարկելու, առանց ավելորդ մտահոգվելու, թե ինչ կլինի այդ ճանապարհին։ Տերը մեզ հետ է։ Եվ այս գեղեցիկ դրվագը կարող ենք պատկերավոր ձևով ներկայացնել ձեզ, ինչպես մի փոքր երեխա հետևում էր ծնողին։ Նման օրինակ չկա սիրելի ներկաներ։ Երեխան հետևելով իր ծնողին ոչ մի բանի մասին չի մտածում։ Վստահ է, որ ծնողը լավագույնն իրեն կմատուցի։ Եվ խնդրելով ծնողից ստանում է իր պարգևները։ Նույնը և մենք հետևելու ենք մեր ծնողին երկնավոր և ստանալու ենք մեր պարգևները։ Այժմ և միշտ և հավիտյանս հավիտյանից։ Give to bed, Amar Zanazar, Barbara, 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 Barbara,
այսօր, զամենայն մեղը սոր գործյալը, կանսի մեղա խորորդով, բանիկ եր գործով, կամա եվ ակամա, գիտությամ, բեղա գիտությամ, մեղա մեղա հոգվողս եմ զողությամ սորա, մտոգս եմ շարժմամ սորա, մարնողս եմ զգայությամ սորա, մեղա զողությամ փոքույս, խորամակությամ, անսկամությամ, հանդկությամ և երջոտությամ, շրակությամ և շրակությամ, զեղությամ և անիրակությամ, չարավանությամ, հուսակությամ և տերամությամ, մեղա մեղա չար խորորդով մտածս, նենգությամ, ատելությամ, խեթի, մախանով, հաճախանով, քուլությամ, մորնակական խորորդով, արվական, իգական, անաստական, գրաստական, գազանական, իգիշերի և իտոտնջան, երաժական, գիտության և առաջական, գարշատելության, մեղա մեղա ծանտության բարնույս, հեշտության, ողերկության, որաչման կնով, շարժության բարնույս և զազգագործության, իպես պես աղտս, հեշտարելության բսրյացս, առատության բաճացս, ծանտության սրտիս, իգության բրգացս, բակշոտության բերանույս, անժուշկանության, շվայտության և արպետության, մեղա աստվածության, ստախոսության, սուտ երկման, երբ թմրասատության, հակարակության, վիճաբանության, անսարկության, շոգբակության, սուտ ադրակապանության և ծաղում զրախոսության, հերծախոսության և անիցապանության, տրտնջելով, դժգոհելով, բամբասելով և հայհոյելով, մեղա աստվածության։ Մեղա գողությամբ ձեռացս, ագահելով, զրկելով, հարկանելով, սպանանելով և ընդգարշ ասացելով, մեղա աստծով։ Մեղա ամենայն հոգվածուկ շիվածույս, և ամենայն անդամոգ մարմույս, հնգյակ զգայանոգս և վեցեքի շարժմամբս, վերան բարձ ոտնահանությամբ և այնեք հարշ մեղկությամբ, հաչ և այա կոտորելով, զարաշնոցը մեղանչելով, և վերշնոցը չար նշամարգոլով, մեղա աստծով։ Աստված տողություն շնորես ձե։ Այլ եմ մեղա յոտնից սանցանոք մահացու մեղով, հպարկությամ եմ ասամբ նորի, նախանձու եմ ասամբ նորի, պարկությամ եմ ասամբ նորի, դուրությամ եմ ասամբ նորի, ագավությամ եմ ասամբ նորի, ողբրավորությամ եմ ասամբ նորի, հրճախողությամ եմ ասամբ նորի, մեղա Զիվոճս հազդարական սնկատարեցին, եբոճի հրաժանի լիացը նրացավ, զորնս սարի եվորին հացը ներկացավ, իկարգս Քրիստոնության հրարգեցա և գործով ոսանով ժանգտա, գիտելով շճարը, կամանք կորացավ, և իպարյած գործոց ես ինձ են հերացավ, մեղա աստծով։ Աստված տողություն շնորհես ձե։ Տեր այլս կեզ ունիք միշնորդ հաշտության, և բարը խոս արմիածին որդին աստուծով, զինշխանության պետ որ տվյալ է կեզ, արձակես ծրեսս մեզ իկապանացը մեղաց վերոց, աղաչեն Հեզ որ արձակից եք վերքրի եղիցի արձակյալ հերկինս, նովին բանիմ նարձակեմ ըս ձեզ, ամենայն մասնակցուտ են եմ եղատ ձերոց, մի խորդոց, մի բանից և իրործոց, համնհոր, և որդվո, և որդվի սրպո, և դարձյալ դամս ձեզ, մի խորդ Oh, no.
Եվ քեզ ընդ որևէ ուրիշ սրտով բարգավիճակ ես անսահման առողջություն
Ich sag dir, wenn wir kein Papier nein.